մի խումբ ուսանողներ, չակերտավոր ուսանողներ, որոնք հետագայում պիտի ստանային Սաքուլիկ մականունը, պատի պես կանգնել էին ու չէին թողում, լկտի բառապաշարով չէին թողնում, որպեսզի լրագրողները ներս գործեն։ Ներս մտնեն ու նկարահանեն այդ դարակազմիկ կադրերը, ինչպես է պարոն Մարգարյանը պաշտպանում իր թեկնածուական։ Ու այդքանից հետո ով կմտածեր, որ ինչ որ մի օր 130-ամյա կուսակցությունը Վաղարշապատի ընտրությունում, հասկանում եք, Վաղարշապատի, որտեղ գտնվում է Մայր Աթոռը, ուրիշ թեկնածու չէր գտնելու առաջադրելու, քան ընդամենը լրագրողների մուտքը խոչընդոտած ինչ որ մեկը, ում ածականը Սաքուլիկ է։ Դա ձեր դեմքն է, հարգելի գործընկերներ, դա դուք եք, դա Դաշնակցությունն է։ Ի դեպ, ի պատիվ պարոն Մարգարյանի, ավարտում եմ, ի պատիվ պարոն Մարգարյանի եւ Հանրապետական կուսակցության, իրանք այդքան խելք ու հեռատեսություն ունեն, որ նույնիսկ իրանք չեն առաջադրել նման թեկնածու։ Շնորհակալություն։